Ես ու դու այսօր Աստծո շնորհքով գրնանք մեր գադարելությունը բահել եւ մեր շրթունքները չաղդոդենք մեր լեզուն, որովհետեւ եթե աղդոդենք, աղդը կմտնենք ու կյանքիդ մեջ եւ կդարածվի քո ընտանիքիդ մեջ։ Շնորհակալ եմ Տեր, որ հավատացողին համար ամեն բան կարելի է։ Շնորհակալ եմ Տեր, որ այսօր քո երեսդ, քո ներկայությունդ, քո ժողովրդիդ վրա է Տեր։ Շնորհակալ եմ Տեր իմ արքա։ Շնորհակալ եմ, որ քո ականջդ կլսե արդարին աղոթքը։ Շնորհակալ եմ, որ դու կտեսնես, որ դու ներկա ես։ Շնորհակալ եմ, որ կբժշկես, կբարձրացնես, կզորացնես, կմխիթարես Տեր։ Հպիր ամեն մեկուն այստեղ եւ ողորմիր ամեն անոնք, որ չեն զգար քո ներկայությունը Տեր իմ արքա։ Փառավորվիր այս վայրի մեջ։ Թող ամեն մեկը այստեղ այսօր ջաշակեք եզի, որով գսես ջաշակեցեք եւ տեսեք ինչքան քաղցր է Տերը։ Ես կաղոթեմ ամեն մեկուն համար այստեղ, ամեն մեկ եղբոր քրոջ համար, որ ջաշակեք ու ներկայությունդ, քո հզոր քաղցր, մենք կփափագենք։ Պարքես Տեր, շնորհակալ եմ քո խոսքիդ համար, որ պատրաստել ես այսօր, քո զորացնող, վեր պարսացնող խոսքդ, քեզի լավ ողջ պարկը, ողջ պատիվը, ողջ մեծարանքը, հալելույա, եկեք պարծր ձապարենք Հիսուսին, պարծր ձապարենք Հիսուսին, հալելույա, ինքը արժանի է, հալելույա։ Գիտեք, մարդկային օրեն դժվար գլա աս բարականերուն, աս իրավիճակներուն, թուն որպես մարդ փորձես մեգումը մխիթարել, մեգումը հետ խոսել, քաչալերել, ինչքան ալ մտածես քո հնարավորություններուդ մասին, ինչքան ալ մտածես, թե ինչքան թուն Աստծո խոսքեն շատ բան գիտես եւ դու գրնաս ինչ-որ մեգումը զորացնել, պարսացնել, բայց ասեմ քեզի միայն Սուրբ Հոգին է, ինքն է անձամբ, որ կմխիթարե, ինքն է անձամբ, որ կմխիթարե, երբ որ ինքը անձամբ կհայտնվի, չի գրնարելալ, որ մխիթարությունը եւ զորությունը եւ հավատքի մթնոլորտը չի կա, ամեն, որովհետեւ ինքը հավատարիմ է, ինքը բարի է, ինքը զորացնող է։ Գիտես, Աստված գախյալ չէ իրավիճակներն, Աստծո հավատարմությունը գախյալ չէ իրավիճակներն, Աստծո հավատարմությունը գախյալ է քո սիրտդ, Աստծո հավատարմությունը գախյալ է, թե դու ինչքան հավատարիմ ես իրեն հանդեպ, ինչքան որ հավատարիմ ես իրեն հանդեպ, ինչքան որ հույսը տրած ես իր վրա, Ատքան Աստծո հավատարմության կորձերը գտեսնես քո կյանքիդ մեջ։ Ամեն։ Եվ ես այսօր գուզեմ ձեզի քաչալերել, այսօր շատ երկար չեմ խոսիր։ Ես գուզեմ ձեզի քաչալերել, գիտեք, աս երկու շաբթվա ընթացքին, որ իրավիճակները բարդացան եւ շատ ավելի վատ քնած, չես գիտեր ինչու օրինակի համար մոտավոր 3 շաբաթ առաջ կամ 1 ամիս առաջ խոսեցանք անեցքի մասին, գիշեք, անեցքի մասին, որ
անեցքը գուկա, երբ որ թուն գխոսիս, երբ որ թուն ադի գհայդարարես, շրտունքներեն, լեզուեն գուկա, անեցքը քու կյանքիդ մեջ, եւ երկրորդ պատճառը այն է, որ ասինք մեղքը, մեղքի թուրը, երբ որ թուն մեղքի թուրը գփանաս քու կյանքիդ մեջ, ինքնաբերաբար անեցքը հետը որպես չար նվեր գուկա քու կյանքիդ մեջ, մեղքի թուրը գփանաս անեցքը հետը գուկա, եւ չես գիտեր ինչու աս երկու շաբթվա ընթացքին լա քրիստոնյա, լա ոչ քրիստոնյա մարդիկ իրենք գխոսեին եւ ունեին այդ համարցակությունը, որ իրենք վատ խոսքերը, վատ հրճագումները ելե իրենց բերնեն աս իրավիճակներում մեջ, չես գիտեր ինչու, ես հիմա գիտեք, ես չեմ գրնար ելել խոսիլ աս խոսքը, եթե ես ինքս ըրած եմ at հրճագումը եւ at խոսքը, բայց ես կուզեմ ցեզի վգայեմ, գրնալալ մարդիկ ըլլան հոս, որ նույնպես կրնան վգայեն, որ աս մանավանդ ընդհանրապես, բայց աս երկու շաբթվա ընթացքին ես անցամբ չեմ խոսած անեցք, գիտես ամեն բան 4 կողմս վատ, այսինքն գիտեք, ամեն բան 4 կողմը վատ, ասենք ես ասենք մանավանդ, որ հարազատներս եկած են եւ այլն, գիտես, երբ որ գուքան եւ ամենավատ իրավիճակի մեջ իրենք կհայտնվին, ամեն բան 4 կողմը վատ կլա, բայց ես կուզեմ վգայել ասի, որ ես անցամբ Աստծո շնորհքով փառմը չէ ելած իմ շրթունքես, կամ միտքը չեմ ընդունած, որ ադի գրնա բերե անեցք իմ կյանքիս կամ իմ ընտանիքիս կյանքի մեջ։ Ես անցամբ ադի գրծա անել Տիրոջ շնորհքով։ Եվ ես որովհետև գրծել եմ Տիրոջ շնորհքով ադի անել եւ տեսած եմ 4 կողմս քրիստոնյաներում մեջ ադոր մեջ ցախողեցան, ես որպես եկեղեցիի հովվի օգնական հովիվ ես ադի ինձի համար նեղություն է եւ ադի ինձի համար անհանգստություն է, որովհետեւ մենք ընտանիք ենք եւ ես ամեն մեկդ ինձի համար քանցեք եւ Աստծո զավակ եք, որ չեմ ուզեր, ոչ ալ Աստված կուզե, ոչ ալ դուք կուզեք, որ անեցքի թուրերը բացվին ծեր կյանքերում մեջ, որովհետև ես կխոսիմ Աստվածային փյուր ճշմարտություն է ասի։ Եվ ես որ աս եղելությունը դեսա, ես չեմ գրնար այսօր անդարբեր անցնիլ խոսքի զորութենեն, հրճագումի եւ լեզվի եւ շրթունքները ելած խոսքերը, որ դժբախտաբար գսեմ քրիստոնյաները ադի ասին եւ արդահայտեցին, ամենայն դեպս իրենք ցևովը արդահայտեցին մահի խոսքերը։ Գիտեք Աստծո խոսքի մեջ գրված է այսօր Փարապանության խումբը ուղագի հրաշք էր իրենց երկերու ընդրության մեջ եւ գադարումի մեջ, գսե մահվան շուկը եւ ոչ թե մահը։ Նայր, եթե թուն աս երկու շաբաթը որպես քրիստոնյա մահվան շուկի մեջն էիր եւ ադի Աստծո խոսքը գսե։ Թուն արդար չես եւ մեղավոր ես, եթե մահվան շուկի մեջ ես, որ Աստված ասեր է որ բիդլաս եւ թուն անեցք խոսիս, սկսիս դրդմիլ եւ սկսիս ադել աս երգիրը։ Հետևաբար թուն գլաս անիծված ըստ Աստծո խոսքին։ Որովհետև Աստծո խոսքը գսե, թեև մահվան շուկի մեջ քալես, որ դուք հիմա եւ ես եւ ամեն երգիրը գքալե արդեն, գսե ոչ չարեմ պետք է վախնաս, ոչ ալ պետք է հոգնես եւ այլն, երկար բարակ Սամոս է։
Եվ հիմա ես ու տուն ադոր մեջն ենք, ադոր մահվան շուքին ծորի մեջն ենք և գկալենք, համացայն եք եդս չէ, տուն այս ադեն է, որ հայտնի գնեք ու քրիստոնյա ըլլալըտ կամ չլլալըտ, այս ադեն է, ոչ թե երբ որ 24 ժամ ամեն բան օքեյ է, ջուր գա, կահրաբա գա, ադի ամեն մարդ կրնա հոն ուրախ ըլլա և պարկ դա, բայց կու ատամանտ ըլլալըտ հայտնի գնե, երբ որ մահվան շուքի մեջ գլաս, և ես նեղված եմ, որ շատերը բարձվեցավ, որ իրենք գարիք ունին ատամանտ դառնալու դագավին։ Ես ոս չեմ գեցած և չեմ ասեր ես գադարյալ եմ, ուշատիր լսեք ինձի, քիչ առաջվա ասածս վգայություն մներ, դիրոջ շնորհքով գսեմ, որ ես գվգայեմ, որ անեցք չէ ելած իմ շրթունքներես, որովհետև ես գիտեմ, որ դերը հավատարիմ է և դերը արդարին աղոտ կգլսե և անդարբեր չէ իր ժողովուրդին հանդեպ։ Ադոր համար ես այսօր գուզեմ քեզի աստվածային աստծո խոսքեն քանի մը խոսքով քեզի քաչալերեմ, որբեսի ուշադիր ըլլաս, որովհետև մահվան շուքի մեջ հաջախ տուն բիդանցնիս։ Մահվան շուքի մեջ հաջախ բիդանցնինք դարբեր իրավիճակներու մեջ։ Աս երկու շաբաթը բարձաբես ֆիզիկական ինչ որ իրավիճակները երկրի ադեր մահվան շուկը։ Քալ շաբաթ կամ մույս շաբաթ ասոնք կլուծվին ուրիշ մահվան շուկի ջամպագա։ Հիսուսը սավ չէ նեղետուրը, չի գա պախուստ։ Բայց որովհետև աս վերջին շրջանին արդեն ամեն բան երևելի էր և ամեն բան հստակ էր արդեն, ես կուզեմ այսօր քեզի քաչալերել և քիչ մտուն հանդիմանվիս, որ թե տուն չնես, թե ալ չիցկես, որ քու հարազատներդ, քու ընտանիքիդ անդամները ատ խոսքերը կամ ատ դրտմության հոգին կամ ատ անհավատության մտնոլորդը կա և իշխե քու ընտանիքիդ մեջ, որը գդանի թեպի ուր թեպի անեցքի։ Ամեն։ Ով գուզե այսօր քաչալերվի քիչմը։ Եվ հիմա գտանք քանի մը օրինակ Աստվածաշունչեն, որոնք մեզի իրավ գոքնեն, որ մենք ճիշտ ապրենք։ Եկեք միասին բանանք շատ հստակ օրինակ, որ հոպն է 2:9-ի մեջ, 2:9, հոպ 2:9 խոսք։ Անոր գինը ըսավ անոր, տուն դագավին քու գադարելությանդ մեջ հաստատ կգենաս, Աստծո հայհոյե ու մերիր, հոպ ըսավ անոր, տուն անսկամ գնոջ մը բես կխոսիս։ Աստծո ցերկե միայն բարիք ընդունինք ու չարիք չընդունինք, այս ամենում մեջ հոպ իր շրթունքներովը չի մեղանչեց։ Շատ հստակ հայտնի պատմություն, որ այսօրվա իրավիճակներում մեջ լավ է աս խոսքը հրճակվի, աս օրինակը մենք ամենքս հիշենք, որ մեր միտքը կա թե Աստծո շնորհքով մարդը ինչ գրնա անել։ Եթե դու գավադաս Աստծո շնորհքին, գլսես, եթե դու գավադաս Աստծո շնորհքին, որ քու վրա է, դու պետք է գիտնաս, որ Աստված նույնն է երեք այսօր եւ հավիտյան, եւ դու Աստծո շնորհքով դու գրնաս քու գադարելությունդ բահել։ Աստծո շնորհքով դու գրնաս գադարելությունդ բահել։ Եվ մենք կտեսնենք աս օրինակի մեջ, որ ինչպես գինը գսե իրեն տուն թեր գադարելությանդ մեջ պիտ մնաս։ Ամեն բան գործընծնել է ետք, գսե տուն թեր նորմալ մարդ պիտ մնաս, ուրիշ խոսքերով։ Գսե հայհոյե ու վերջանանք, այսինքն հոպը մնաց և իր գինը, ընդանիքը կացին ամենը հոպը և իր գինը մնաց, այսինքն նսավ հայհոյե մենք ալ երթանք վերջանանք։
Բայց հոպը հասկացել էր ինչ-որ բան։ Հասկացել էր խոսքի զորությունը, հասկացել էր, որ ինքը ինչ-որ խոսի, ինչ-որ հրճագե, ադալ բիդելլա։ Ամեն։ Եվ ադոր համար էսավ միան լավ իրավիճակներում մեջ ես լավ խոսիմ եւ Աստծո վստահիմ եւ ընդունիմ վատ իրավիճակներում մեջ ադի չնեմ, նույնիսկ եթե գնկատեք գնոջ չսա որ տուն անսկամ ես։ Սա տուն անսկամ գնոջ բես ես։ Տեսեք իր ջենտլմանությունը չսա որ տուն վատ գինես կամ տուն անսկամ գինես, դες իր հարկանքը տուն անսկամ գնոջ բես ես սա։ Հանդիմանեց։ Երվակայ օրինակ գրնալ քանի օր առաջ ինքը իր ամեն ունեցվածքը գործընծուցեր է եւ գինի եկերը իրեն գսե քնա եւ հայհոյե եւ մերիր գադարելությունը գսե գործընծուր ինքը գսե տուն անսկամ գնոջ բեսես դες իր հարկանքը դեր ասին թեթևենդվավ իր գնկադեք չէ Ես ու տուն այսօր Աստծո շնորհքով գրնանք մեր գադարելությունը բահել եւ մեր շրթունքները չաղդոդենք մեր լեզուն որովհետեւ եթե աղդոդենք աղդը գմտնեք ու կյանքիդ մեջ եւ գդարածվի քո ընտանիքիդ մեջ Ադորամար եթե տուն թույլ դված ես որ անեցքի խոսքերը քո շրթունքեդ ելե վատ խոսքերը դրտմությունը տուն ընդունիս քո կյանքիդ մեջ աս իրավիճակներում մեջ տուն կիցիր գարիկ ունիս աբաշխարելու գարիկ ունիս աբաշխարելու որովհետև Աստված հավատարիմ Աստված է ինքը բարի Աստված է ինքը գադարյալ Աստված է եւ քեզի գանչեր է գադարելության մեջ մահվան շուկին մեջ մահվան շուկի մեջ ըլլալովդ քեզի գանչեր է որ տուն գադարյալ լաս եւ ահա քեզի օրինակ գսե հոպը իր շրթունքներով չի մեղանչեց իսկ եթե տուն շրթունքներովդ մեղանչեր ես ադիգը նշանակե որ տուն Աստծո խոսքին հագարակ բան մթույլ դված ես որը գբերե անեցք քո կյանքիդ մեջ Եվ ադոր համար է, որ ես այսօր գուզեմ ձեզի քաչալերել, քիչ մնալ հանդիմանվիկ, որբեսի մենք բահենք մեր գադարելությունը, ամեն, բահենք մեր գադարելությունը, որովհետև Աստված ողորմած Աստված է, Եփեսե հետս ամեն, Սաղմոս 63, մեկեն 5, Ով Աստված, թուն ես իմ Աստվածս, Ես արդուն քեզ գփնտրեմ, հոգիս կծարավի քեզի ու մարմինս քեզի գփապակի։ Չոր ու ծարավ դեղը, ուր չուր չգա։ Քո զորությունդ ու փառքդ տեսնելու համար, ինչպես քեզ տեսած եմ սրբարանի մեջ, որովհետև քո ողորմությունդ կյանքեն աղեգ է։ Իմ շրթունքներս քեզ պիտի քովեն, այսպես պիտի օրհնեմ քեզ իմ կյանքիս ընթացքին, քո անունովդ ցերկերս վեր պիտի վերցնեմ, իբր թե ջարբով ու բարարդությունով պիտի գշտանա իմ անձս, ու ցնծության շրթունքներով պիտի քովե քեզ իմ փերանս։ Եվ բոլորս ասենք, տեսեք ինչ գսե չոր ու ծարավ դեղը, չոր ու ծարավ դեղը, ուր որ չուր չի գա, ուր որ հաց չի գա, գսե իմ շրթունքներս միայն պիտի քովե եւ փարապանե քեզի։ Ադիգը նշանակե որ գարելի է այսպիսի բան լա։ Գարելի է սովի մեջ չուր չեղած դեղը վատ իրավիճակի մեջ անաբադի մեջ Պաստորեն գարելի է գսե քո զորությունդ ու փառքդ տեսնելու համար։ Աս մարդը հասկացել է,
որ իր կյանքին նպատակն է, որ Տիրոջ զորությունը, Տիրոջ փառքը ինքը տեսնե եւ իր շրթունքները գսե միայն քովություն, միայն փառապանություն ելլե Տիրոջ հանդեպ։ Ամեն։ Խոսքը գսե իբր թե ջարբով ու բարարդությունով իմ անձս գշտա, այսինքն թեև չեմ գշտացած, բայց հաշվե գշտացել եմ։ Աս սրդով, աս հավատքով գսե ես միշտ պիտքով եմ եւ իմ շրթունքս միայն ոչ անեծք, ոչ դրդմություն, միայն փառապանություն պիտի ելլե։ Եվ ես կհավատամ, որ Աստծո խոսքը գենթանի է, Աստծո խոսքը հավիտյան է եւ այսօր Աստծո խոսքը գործե։ Ամեն։ Հիսուսի անունով։ Սաղմոս 12 3 եւ 4 Դերը պիտի գդրե բոլոր շողոքորթող շրթունքները ու մեծախոս լեզուն, որոնք ասին թե մեր լեզուներով պիտի հաղթենք, մեր շրթունքները մերն են, մեր վրա ով պիտի դիրե։ Տեսեք աս հրճագումները, որ գսե մեր շրթունքներով մենք գհաղթենք։ Հարց, եթե թուն դրդմիս, եթե թուն չիթիմանաս եւ սկսես վատ խոսիլ, սկսես անիծել, սկսես գարավարությունը անիծել, սկսես երգիրը անիծել։ Ինչի համար, որ գմտածես, որ թուն գհաղթես, որ գմտածես, որ ադի օգուտ կբերե քեզի։ Գիտեք չէ, ադի նույնիսկ մեղք է։ Ադի մեղք է։ Դու գիտեք չէ, երբ որ մարդը մեղք կգործե, ադի որ հբարդությունն է հիմքը մեղքին։ Եվ երբ որ մարդը մեղք կգործե, ատ գործած ադենը, ատ ընթացքին, ադի իրեն համար հաջույք է, ինքը փամ մգել է իր մեջ են, գբարբվի ինքը։ Դեսեք մեղքը, լսեք ինձի։ Մեղքը քու ներսետ, քու ներքին աշխարհետ ինչ որ փամը դուրս ելել է։ Ինչ որ փամը բարբել է։ Ադի մեղքն է։ Մեղքի հadoop դեսանգունի բացատրություն է ասի։ Եվ երբ որ դուն չես դիմանար օրինակ դակին եւ դուն չղայնութենետ գսե Աստծո խոսքը գսե երբ որ գբարգանաս մեղ մի կորձեր, բայց երբ որ դու փարգութենետ չես դիմանար եւ խոսքը գելե դու հանգստանաս քիչմը։ Ադե մեղքը, ադի մեղք է։ Ադի մեղք է։ Երբ որ դու չղայնությանդ բահին դու չես դիմանար եւ մեկ հատ գահույես կամ մեկ հատ գանիձես կամ մեկ հատ դրդմության արդահայտությունները քու ներսետ գհանես դեպի դուրս, ադի մեղք է, որովհետև դու ինչ որ վատ բամը միտքերը, իրավիճակները աստվելով դու ադի դուրս հանեցիր։ Նույնն էլ օրինակ շնությունը, ցանկություն է, որ քու մեջդ է եւ դու ադի դուրս կհանես, ադի մեղք է, նույնն է։ Ադորամար ուշադիր լսեք խոսքը ինչ գսե։ Գսե մեր շրթունքներով մենք կհաղթենք։ Այդ շողոքորթող լեզուները գսե իրենք ինչու գսեն, ինչու վատ կխոսին, որովհետև իրենք կմտածեն, իրենք կհաղթեն, երբ որ ադի ասեն եւ արդահայտեն։ Երբ որ դու գանիցես վատ կխոսիս եւ գահույես, դու հանգստանաս քիչմը։ Եկեք անգերձ լանք, այլպես է կամ ոչ։ Դու ասան քիչմը ուֆ բա քիչմը գբարբես, ադի մեղք է։ Ադի անեց կբերեք ու ընտանիքիդ մեջ։ Գխնդաս, բայց ադի անեց կբերեք ու ընտանիքիդ մեջ։ Թեև մահվան շոկի մեջ ըլլաս, դու պետք է մնաս ժուժգալ
եւ ցանցը բեռնիդ գաբած եւ վախնաս աստուծո մե ադի երգյուղն է աստծո վախն է որ քեզի պիտի չի ցկե որ տուն քու շրթունքներդ ելլե անեցք եթե դուրնաս երկու շաբթվա քնության մեջ բարդվեցար այսօր ժամանակն է որ իդ վերագանքնվես եւ ապաշխարես եւ ալ չանես եթե հաղթեցիր հալալ է քեզի որ դու հաղթեցիր եթե բարդվեցար մի թույլ դուր որ անեցքը շարունակվի Աստված ողորմած է Աստված բարի է Աստված է սրդերը քննողը Ես չեմ գիտեր ինչ որ չեմ գիտեր չեմ խոսիր Աստված է սրդեր քննողը բայց դու ապաշխարե լուրջ է աս ամեն ինչը գսե եթե մահ խոսիս մահ գուկա կյանքիդ մեջ թեև մահվան շուկի մեջ ըլլաս լեզուտ բահե որ չի կա եւ չի խայթե քու ընտանիքդ եւ քեզի Եվ հիմա մահվան շոկի մեջ նստում, երկրի մագարտագով։ Եթե ֆիզիկապես տուն երկրեմ պախիս, չի գա աստծո խոսքի մեջ, որ գսե եթե տուն քու մարմինովդ լավ դեղ երտաս, անեց կգերտա։ Չի գա աստծո խոսքի մեջ այնպիսի իրավիճակ։ Անեցքը հոսկեգել է և մեղքեն գուկա ուր որալ լաս եթե տուն այնպիսի նայր եթե տուն լսե ինձի շատ լավ եթե տուն ընդհանրապես վատ իրավիճակներում բես այնպիսի մարդ ես որ չես թիմանար չղային ես չգիտնամ ինչ տուն գխոսիս կարդա հայդես և գանից ես Նայր, երբ որ տուն ուրիշ դեղ էր տաս օրինակ, սեբենք թե օրինակ Հայաստան կացիր, հոն այնպիսի իրավիճակ մը գլա, որ տուն ուրիշ գերբով անիծ ես, հեչ կարևոր չէ, օրինակ հոն 24 ժամը սենք էյսի գա, բայց հոն ուրիշ իրավիճակ մը գա, որ ադիգը ծկե կեզի, որ տուն անիծ ես, և ադիգ հարցը այսինքն կեզ մե է, ոչ թե իրավիճակներ են, որով սատանան մենք խոսել ենք ասկի առաջ, ինքը սատանան իշխանություն չունի ինքը անցամբ։ Սատանան քեզի գաբահով է 4 կողմի մտնոլորդը։ Ինքը չի տպնար քեզի սատանան անցամբ։ Գաբահով է քեզի մտնոլորդ, որ տուն հրճագես, որ տուն հայոյես, որ տուն դրտմիս, և ամբդղությունը գուկա կու գյանքիտ մեջ։ Հստակ է, չէ? Ասի ես խոսեր եմ անեցքի, երբ որ ատ քարոզին օրի ես խոսեր եմ, բայց այսօր պետք է ուրիշ ծևով։ Ուշատիր եք, չէ? Դեսեք խոսքը ինչ կսե։ Սաղմոս 106:44 Սաղմոս 106:44 Սակայն անիգա նայեցավ անոնց նեղությանը, երբ անոնց աղաղակը լսեց։ Ու անոնց համար իր ուխտը հիշեց և իր մեծ ողորմության համեմատ զղջաց և անոնց բոլոր կերևարներուն արջև քտություն գտնել դվավ անոնց։ Հալելույա, դեսեք ինչ կսե, նայեցավ անոնց նեղությանը և երբ անոնց աղաղակը լսեց։ Ես կուզեմ քեզի քաչալերել և սորվեցնել, և որ երկրին վիճակը վատ կլա և կյանքիդ մեջ վատ իրավիճակներու կհանդիպիս։
գսե Աստված անիգա նայեցավ անոնց նեղությանը, քու նեղությանդ Աստված կնայի, երբ որ գաղաղագես իրեն։ Ոչ թե գաղաղագես ասանք իրավիճակներուն համեմատ գաղաղագես, անեցք գաղաղագես, այլ երբ որ գաղաղագես անանք, այն ադեն նեղությանդ Աստված գլսե, գսե դեսավ, նայեցավ իրենց նեղություններուն, երբ որ թեպի վեր աղաղագեցին։ Ասե ես այսօր վնե, բիտ աղաղագեմ թեպի վեր, ոչ թե թեպի վար։ Ամեն, ասի շատ կարևոր է։ Այն ադեն աչետ 1000, ծախետ 10,000, բայց դու նորմալ մարդ կմնաս։ Հալելույա։ Ես արդվն է հոս դեսա հավատքի մտնոլորդ և ես կավանա, որ այսօր լուրջ պաներ գպոխվի գյանքիտ մեջ։ Ես չեմ սեր վաղը լավ բիդլա ընդանուր։ Ես կսեմ, որ արդարին համար ամեն պան լավ գլլա։ Որով ես չեմ սեր Աստծո խոսքը գսե։ Հոբ 27:4 Շրթունքներս անիրավ պամը բիդի չսեն, ու լեզուս նենքություն բիդի չխոսի, վերջ, գարջ գդրուկ, գսե շրթունքներս անիրավ պամը բիդի չսեն, հրճագե, սե շրթունքներս անիրավ պան բիդի չսե, շարունագե, հրճագե, ու լեզուս նենքություն բիդի չխոսի, ասե Աստծո զավագի վայել ընթացքը, ասե Աստծո զավագի վայել ընթացքը, երբ որ մահվան շուկի մեջնես։ Այն ադեն է, որ չարը կեզի չի մոդենար, այն ադեն է, որ ծեզի պան մհսեմ, ամեն պան որ գլա չէ հիմալի պանանի մեջ, ամեն պան Աստծո կոնտրոլին դագ է, ու շատիր եղեք, Աստծո կոնտրոլի դագ է, հոպի իրավիճակը Աստծո կոնտրոլին դագ էր, առաջին օրեն, ու շատիր եղեք, ամեն պան Աստծո կոնտրոլին դագ է և քու սիրդդ կքննվի, Եթե քու դունդ չուր չի գա, ադի Աստծո կոնտրոլին դակն է ամեն ինչ, գքննվիս, ընդիր գքտնվիս, և հորեր գպացվի կեզի համար, երբ որ ընդիր գտնվիս, հալելույա։ Նայինք տեսնենք Հիսուսի դեսանգյունը աս իրավիճակներում մեջ։ Հովաննես 16 և 33 Հովաննես 16:33 Այս բաները ցեզի խոսեցա, որբեսի ինձմով խաղաղություն ունենաք, աշխարհի մեջ նեղություններ ունենաք, բայց քաջասիր դեղեք, ես աշխարհին հաղթեցի։ Հիսուսին խոստումն է ասի։ Ինձմով խաղաղություն ունենաք, ասեք Հիսուսով խաղաղություն։ Երբ որ իրավիճակներում մեջ, այսօրվա թրությամբ, երբ որ իրավիճակի մեջ քու խաղաղությունը կգործընծնես, ասանք ներսեդ, ադի կնշանակե, որ թունը սպասում և խաղաղություն ունիս իրավիճակեն։ Գսե Հիսուս ուշադիր եղեք, խաղաղությունդ ինձ մեծ թողլա, իմ ներգայութենես թողլա, իմ ներգայութենես թողկա խաղաղությունը և գիտիր, որ թուն հաղթող Աստծո հետ գործ ունիս, թուն հաղթող Աստծո հետ է քու խաղաղությունդ իր մեկ ախյալ է և թուն ադոր մեջ հավադարիմը լաս, կեզի վատ բան չի մոդենար, չարը չի մոդենար կեզի, ամեն, գսե, աշխարհի մեջ նեղություն բիդի ունենաք, հիմա հրճագե հետս, Հիսուսին խոսքերը, ասա ես նեղություններ բիդ ունենամ, բայց ես հաղթող եմ այդ նեղություններում մեջ,
որովհետև իմ խաղաղությունս Հիսուսեն է։ Ինչ որ ես ադալ գլա։ Ադի չի նշանակեր, որ վաղը եւ մույս օրը լավ բիդելա, բայց քեզի համար լավ գլա։ Քեզի համար լավ գլա։ Հռոմայեցիս 12:11 12, 11 եւ 13-րդ խոսքերը Հռոմայեցիս Չանքի մեջ թուլասիրտ մի ըլլակ հոգիով փորփոքեցեք դերոջը ծառայեցեք հույսով ուրախ եղեք նեղության մեջ համբերեցեք ստեպ աղոթքի գեցեք դեսեք մեզի Բողոս Արաքյալը լավ գիտեք Բողոս Արաքյալը ինքը ասենք տեխնիկ լուծումներ եւ տեխնիկ կորձնական ես կսիրեմ իր խոսքերը որովհետեւ ինքը գարջ կդրուկ կսե ինչ ըրեք այնինչ որ ինքը գիտե այնինչ որ ինքը ջաշագած է ինքը շատ կորձնական մարդ է ինքը կորձնական մարդ է Բողոս Արաքյալը երբ որ գնայիք իր կյանքին ինքը շատ արորիայի մարդ է ես կսիրեմ իր խոսքերը Ետ կգարտանք Չանքի մեջ թուլասիրտ մի ըլլակ Տեսեք հիմա մեկ կգարտամ եւ մեկ հատ քու վիճակդ նայիր ինչքանով ադանգ ես անգերց եղիր ես կավանամ որ տուն այսօր հաղթող ես հիմա լսեք եւ քննեցեք անգերց եղեք տեսեք Չանքի մեջ թուլասիրտ մի ըլլակ Հոգիով փորփոքեցեք Սուրբ ոգիով միշտ փորփոքված եք միշտ հարց է ասի չէ Դերոջը ծառայեցեք Ծառայությունը պիտի չլա իրավիճակներեն գախյալ Ծառայությունդ պիտի չլա իրավիճակներեն գախյալ Ծառայությունդ պիտի լա Աստծո խոսքին համեմատ որ գսե ծառայեցեք վերջ Ծառայեցեք Դուք գիտեք Հիսուս է ֆորսավ եկեք ինձի հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես ցեզի գուդամ ինչ հանգստություն եւ գմդածես լավ հետո ինչ գիտեք ինչ գրված է հետո մեկեն գսե իմ լուզս ծեր վրա արեք յանի ծառայեցեք եւ ծեր մտահոգությունները ծեր իրավիճակներու աս միտքերը ադի իմ վրա ցկեք մեր խնդրեմը որ հագարակ կնենք մենք հոգնած ենք բեռնավորված ենք գուզենք փլինք Հիսուսին վրա եւ ամեն բան ինքը անե այսպես չլար Ես այսօր գուզեմ ցեզի օգնել Բողոս Արաքյալն ագսե ծառայեցեք Նայր լսեք եւ ըրեք եւ դեսեք փոփոխությունը Երբ որ Հիսուս գսե հոգնած բեռնավորված մեր մասին գխոսի գսե եկեք ինձի եւ ես քեզի նախ կուդամ հանգստություն ադի խաղաղությունն է եւ գսե հետո քու լուծդ իմ վրա ստիր Իմ լուծես քու վրա տար ադի ծառայության մասին է խոսքը մենք ինչ կնենք գուկանք կովը ասի եթե գուկանք ինչ որ ունենք մեր վրա գցկենք ինչ որ at քաղցր լուծը գա ուրիշին վրա գնենք եւ գսպասենք փոփոխություն Ադորմար գտեսնես ծառայողները երբ որ լավ իրավիճակներում մեջ գերանան ծառայություններն Եդևնեն միտինաս Եկեք ծառայեցեք Ինչու որովհետև իրավիճակները լավ չեն որովհետև ջուր չի գա որովհետև 25 պատճառ Հիմա ինչ եղավ Մենք չարինք այդ քաղցր լուծը ոչ ալ մեր բերը դվինք Հիսուսին
Լսե ինձ հիմա քախնիկ, լսե ինձ մե հիմա քախնիկ, թուն անգարելի է գարենաս քու լուծը տալ իրեն առանց իր լուծը վերցնելու քո վրատ, ադի չի գրնարել լալ, գլսես, թուն այնպիսի վիճակ մը գլա, ես ու թուն, որ մենք գաբրինք այդ խապվածության մեջ, որ մենք իբր թե երկու փարմը աղոթեցինք, եկանք եկեղեցի, բաներ մի եղավ մեզի հետ, բայց իրականության մեջ մենք ոչ այդ լուծը գադարյալ թրինք իր վրա, կսե չէ Հիսուս հոգմին եք, այնց էլ է հոգմին եք, երբ որ քահարաբաչի գա, բայց իրականության մեջ անանգ է, կսե երբ որ այնպիսի իրավիճակի մեջ կլաս, ամեն բան թիրին վրաս, բայց անանք մի մնար, սուտ կլա եթե թուն իբր թե ամեն բան իր վրա թրերես, բայց իրենը չես արած քո վրա, ադի սուտ է, հասկանալի է, չէ, ասի կորձնական բան է, ադորամար խոսքը գսե, վազեցեք և ձարայեցեք գսե, մեկը դալ գարտանք, չանքի մեջ թուլասիրտ մի իլակ, սիրտ չունիմ, որովհետև լավ չեմ, Աստված արդարին աղոտ կգլս է, հոգիով փորփոքեցեք, դերոջը ձարայեցեք, հույսով ուրախ եղեք, նեղության մեջ համբերեցեք և ստեպ աղոտքի գեցեք, ասի Բողոս Արաքել մեզի քեղեցիկ package մուգու դա, թե ինչպես պետք է մենք վարվինք, երբ որ իրավիճակները լավ չեն, իրավիճակները լավ չեն, սկե իչիր ձարա է, կնա ասո դունիշին է, քու դունիտ համար լավ գլլա, մի մնար դունը և սպասես փոփոխություն և անդարբերը լաս Աստծո գործին հանդեպ, ադարամար երբ որ պամը գկրվի և պամը գսվի, մրցագից եղեք դիրոտ ձարայելու համար, և դուք կլակ օրհնված, փառք տվեք Հիսուսին, երկու դեղ գարտանք և միասին գաղոթենք, ով պամը սորվեցավ այսօր, Հռովմայեցիս 8:35 մի թրջագինք աս խոսքերը, ուրեմն ով պիտի զադե մեզ Քրիստոսի սերեն, հալելույա, դարաբանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերգությունը, վտանգը, սուրը, ինչպես գրված է, ամեն օր քեզ համար կսպաննվինք, մորթվելու ոչխարի պես կսեպվինք, հաբա այս ամեն բաներում մեջ ավելի հաղթող գլանք անով, որ մեզ սիրեց, հալելույա, վասնզի ես հաստատ գիտեմ, ոչ մահը, կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգապաներ, ոչ կալուպաներ, ոչ բարձություն, խորունգություն, ոչ ուրիշ արարած գրնա մեզի զադել Աստծո սերեն, որ Քրիստոս Հիսուսի մեջն է, ասի Աստծո խոսքն է, ասի ճշմարտություն է, ասի է նորմալը, գլսես, աս որ հիմա գարտացինք, նորմալն է, եթե դու ասոր մեջ չես, նորմալ չես, գսե ոչ իրավիճակները, ոչ նեղությունը, ոչ ներգապաներ, ես աս ամենը և աս կոնսեպտ երբ որ ես կգարտամ, ես աչքիս արջև գուկա այդ նեղությունները, այդ ներգապաները, դարաբանքը, մահը, որ ասպաներեն ես անցեր եմ անցամբ, ասի ես գիտեմ, ասպանի մեջ ես գիտեմ և գվգայեմ, որ ես հաղթեր եմ ասպաներում մեջ, Աստծո շնորհքով, թունգանչված ես լալ հաղթող, թունգանչված ես լալ իրավիճակները անգախ հաղթող, նեղությունները գսե, դարաբանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերգությունը, վատ իրավիճակներն, գսե ոչ մեկ բան
պետք է մեզի գարենա զադե, առանցնացնե, հերացնե Հիսուսի ներկայութենեն։ Հալելույա։ Եվ ասի կգադարվի քու դունիդ մեջ, ասի չի գադարվիր գիրագի օրը, ասի չի գադարվիր օֆիսի մեջ, ասի կգադարվի քու կյանքիդ մեջ, ասի քու կյանքիդ մասին է, ասի քու կյանքիդ մասին է, ասի այդ իրավիճակներուն եւ նեղություններուն մասին է, որ պիտի ելան եւ գան եւ իջառնակվին, բայց կսե ասոնք, աս ամենը չի զադեր մեզի, ինչ են Քրիստոսի սերեն, ինչ է այդ Քրիստոսի սերը, բարձավես ան է, որ մեզի կսիրե ինքը, այդ կործողությունը, այդ քայլը, որ երավ Հիսուսը մեզի համար, որ ինքը աս ամեն դարաբանքներեն անցավ, որովհետև կսիրե քեզի, չանքով, հույսով, հավատքով քեզի հանդեպ, Հիսուսը քեզի համար աղոթեր է, ասեր ես կաղոթեմ այդ ոչխարներուն համար, որ ես հիմա չեմ տեսներ իրենց, որ իրենց հաստատ բահես, աս խոսքերը քու կյանքիդ համար են, գլսես, խոսքերը քու կյանքիդ համար են, աս նեղությունը, դարաբանքը, սովը, դժվարությունը, աս ամենը քեզի համար են, ոչ թե որբեսի տուն փերանդ բանած եւ սկսես անիծել, ոչ թե որբեսի տուն դրտմիս եւ քայլ մչնես, աղոթե դիրոջ մե իմաստություն խնդրե, փամը ստեղծագործ է, փամը ըրե, ամեն, տուն գանչված ես, տուն Հիսուսի աչքերով տուն թադաբարդված ես հաղթանակի մեջ, տուն գանչված ես հաստատ հաղթողը լալու, ադորմար մի ծկեր իրավիճակները, մի ծկեր դարաբանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերգությունը, վտանգը, սուրը, զադե քեզի Աստծո ներկայութենեն, իր սերեն, իրեն ծառայելեն, իրեն բաշտելեն, իրեն փարապանելեն, ամեն, եկիք ոտքի գենանք, խնդրեմ փարապանության խումբը կա, շնորհակալ եմ Տեր, ուզեմ անգեղձորեն Աստծո առջև իր ներկայության մեջ ելաս հիմա, առանց ավելորդ մտածումներու եւ առանց ուրիշ բաներու վրա գետրոնանալու, աս ամեն ինչը շատ լուրջ է, անեց կողնի հետևանք, այսօր Աստված քեզի կսպասե, քաս, ապաշխարես սրդանց, քո անդարբերություններուդ համար, հեչ կարևոր չէ, իրավիճակները հեչ կարևոր չէ, թուրսը ինչ կգադարվի, ինչ կարևոր չէ դունից մեջ ինչ կգադարվի, կարևորը ինչ կգադարվի քո սրդիդ մեջ, կարևորը շրտունքդ ինչ կխոսի սրդի ավելցուկ է, կարևորը ինչպիսի կյանք կապրիս, ինչքանով հավատարիմ ես, ինչքանով վազող հասնող ես Տիրոջ համար, ասի է կարևորը, Քեզ Հիսուս Թեև թզենին ընձյուղ չդա որ թադունքներուն վրա բդուղ չլա ցիթենիին պերկը սդե արդերը գերագուր չդան Փարախեմ ոչխարը բաքսի կոմերում մեջ արջար չլա սակայն ես դերոջմով պիտի ծնձամ իմ փրկությանս Աստուծմովը պիտի ուրախանամ Դեր Եհովան իմ զորությունս է, որ իմ ոտքերս եղնիկի ոտքերում պես պիտի ենե և զիս իմ բարձր դեղերուս վրա պիտի բդծնե գլխավոր երաժիշտին իմ նվագած նվագարաններումս վրա Հալելույա
Այսօրվա թրության մասին է խոսքը։ Այսօրվա իրավիճակի մասին է խոսքը։ Իմիջայլոց սեմ ձեզի Եհովա անունը Աստծո անունն է 5 դագարանի մեջ։ Եվ այսօր այդ աղանթը, որ կոչվի Եհովայի վկաներ, բարձրապես իրենք արած են այդ անունը եւ ընդհանրապես շեղված են Քրիստոսի ճանապարհներ են։ Այդ սուրբ անունը, որ կոչվի Եհովա, այսօր բղծված կորձնական ընթացքի մեջ իրենք դրած են։ Մեր Աստված ողջ Աստված է։ Մեր Աստված զորավոր Աստված է։ Գսե ես ինչալ ըլլա իմ իրավիճակս, իմ դունիս մեջ, իմ երկրիս մեջ, կլսես։ Ինչալ ըլլա քու դունիդ մեջ իրավիճակը, գսե ես իմ փրկության դիրոճմովս պիտի ցնծամ եւ պիտի ուրախանամ, որովհետեւ իմ օրհնությունս իրավիճակներեն գախյալ չէ, իմ օրհնությունս երգիրեն գախյալ չէ, իմ օրհնությունս Թուրսի երգիրեն գախյալ չէ, իմ օրհնությունս երգինքեն է, հալելույա, իմ օրհնությունս երգինքեն է։ Եթե թուն այսպիսի մտածելակերպ ունենաս, Հիսուս կսե ծեր մտքերով նորոգվեցեք, եթե թուն այսօր աս մտքով նորոգվիս և հաստատ մնաս, գիտես, ամենավատ երգիրը կնա, թուն գլաս ուրախ, խաղաղ, երջանիկ և օրհնված, ուր որ գուզես կնա, ինչ վիճակի մեջ որ ես չուրշետ ինչ կտարնա, ադի քու վրա չունի աստեցություն, որով Հիսուս կսե ես իմիններս կճանչնամ, Բարք ես դեր, դեր ես կաղոտեմ ամեն մեկուն համար, որ ինքը հասկնա, որ ինքը քու գտ է, և թունալ իրն ես դեր, ես կաղոտեմ ամեն մեկուն համար դերի մարկա, որ ինքը լավ բժշկված ամեն դեսագի խառնաշփոթ է Հիսուս Քրիստոսի անունով, քո ազատագրության զորությունը, քո ազատագրման զորությունը թող հիմա իջնի ամեն մեկուն մտքին վրա դերի մարկա, և ամեն խավարեն եկած մտքեր, խավարեն եկած մթնոլորտ, ամեն մեկուն մտքի մեջ, ամեն մեկուն սրդի մեջ, ամեն մեկուն կյանքի մեջ այսօր թող քանթվի Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ամեն մեկ թույլտվություն, որ ամեն մեկը տված է սատանային, որ մտնե իր կյանքի մեջ այսօր դերի մարկա, կխնդրեմ ողորմիս և բժշկես դերի մարկա, մեր մտքերը, մեր ուղեղները, որպեսզի այսօր, ինչպես խոսքը գսե, թարնանք և մտնենք քու ճանապարհներուդ մեջ Հիսուսի անունով։ Շնորհակալ եմ, մեծ և ողորմած Աստված, մեծ և քթացող Աստված, որ թեև մահվան շուկի մեջ քու ժողովուրդդ կալ է, ինքը չարեն չի վախենար, որովհետև թուն Աստված ես, թուն քու ժողովուրդիդ Աստվածն ես, թուն գլսես քու ժողովուրդի, թուն գլսես արդարներուն աղոթքը, թուն գողորմիս քու ժողովուրդի, թուն գիտես քու գիններուդ դերի մարկա։ Շնորհակալ եմ։ Դեր ես կփարե խոսամ ամեն մեկուն համար, որ անիծեր է, որ վատ խոսքեր խոսեր է, որ ողորմիս, որ ողորմիս, որ ողորմիս, որ ողորմիս, ողորմիս դեր, թույլ չի դաս, որ անեց կմտնե իրենց ընտանիքներում մեջ, ես կաղաչեմ կեզի դեր, կաղաչեմ, թող անբդղությունը չի մտնե, թող չփերությունը չի մտնե, թող դարիներ վեճ աղքատության թուրը չի զարնվի իրենց կյանքի մեջ դեր, ողորմիր եվները, գիտեմ որ շատերը հոսք ու սիրտը ծավծուցել են,
ողորմիր Եվները Փրկե ընտանիքներուն դեր փրկե ընտանիքներուն թող իրենց հիմարություններեն դուրս ելեն դեր կաղաչեմ որով չեն գիտեր ինչ կնեն ողորմիր եւ քո ներկայությունով իրենց մտքի մեջ փեր իմաստություն որ իրենք իմաստուն դղամարդի գլան իրենց ընտանիքներում մեջ խնդրեմ Ուզեմ միտքդ բերես այդ վարգյանը, որ աչքերդ աս երկրին վրա գկոցես և Հիսուսին արջև գպանաս քո աչքերդ ես կխնդրեմ քեզ մե որ հավատաս որ տուն Հիսուսին արջև քո աչքերդ պիտ պանաս Եվ Հիսուս պիտնայի քո աչքերուտ և կեզի հիշեցնե ասվարգյան մի ծկեր քու սիրտդ քար ապաշխարե քու սիրտդ բաց հիմա իր արջևը քու սիրտդ բաց հիմա իր արջևը Սե դեր իմ սիրտս կպանամ քո արջևը ողորմիր Եվները գխնդրեմ քեզ մե որ անդարբեր չլաս ասվարգյաններու մեջ անդարբեր չլաս Սե դեր եկեր եմ քո արջևդ ինչպես որ գամ իմ միտքերով ես իմ սրտով ես ինչպես որ եմ Խնդրես է դեր գխնդրեմ քո ողորմությունդ, գխնդրեմ քո ներկայությունդ իմ ընտանիքիս մեջ, իմ սրտիս մեջ։ Է դեր գխնդրեմ, որ ես իմ գադարելությանս մեջ մնամ, երբեք չի շեղին Հիսուս Քրիստոսի անունով։ Որով դերը գադե ձուր ճանապարհները դերը կպսխե այն մարդոց որ հոսև հոնեն դերը քեզի գանչեր է գադարելության մեջ անթերի առանց թերության Սե դեր ես գիտեմ որ դու ինձի գանչեր ես անթերի առանց մեղքի Գսե ով որ մեղք կկործես սատանայեն է Աստծո խոսքը գսե աղոթե ես է դեր օգնե որ ես մեղք չի կործեմ իմ շրթունքներով ես օգնե որ ես մեղք չի կործեմ իմ կործով ես իմ մտքով ես ես է դեր օգնե որ գադարյալ եմ ասվարգյանները լուր չի առաջիս Սե դեր օգնե որ ես գադարյալ եմ Եթե չղային ես սե օգնե դեր որ ես հանդարտ մարդ եմ Եթե հբարդ ես սե դեր օգնե որ ես խոնարհվիմ փամը չի գա ասոր մեջ Եթե դեր ձխող ես, ասե դեր օգնե որ ծկեմ աս թույնը Ասե դեր օգնե որ իմ մարմինս մաքուր լա
Շնորհակալ եմ Հիսուս։ Փառք ես Տեր։ Հալելույա, հալելույա։ Փառք ես Տեր։